Սյունիքի մարզի TV 38 ընտրատարածքում 3 սեպտեմբերի 29-ին տեղի ունեցած ԱԺ մեծամասնական ընտրակարգով լրացուցիչ ընտրությունների արդյունքներով հաղթել է Հայաստանի Հանրապետական թեկնածու Արմեն Կարապետյանը, որը ստացել է ավելի քան 20,000 ձայն։ Ժառանգություն կուսակցության թեկնածու Սամվել Հայրապետյանը ստացել է 3555 ձայն։ Ժառանգությունը ընտրությունները գնահատել է անազատ եւ անարդար, իսկ Հայրապետյանը որոշել է բողոքարկել ընտրության ընթացքն ու արդյունքը։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր, սեպտեմբերի 30-ին, ազգային ժողովի քննարկման ներկայացրել Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 22-րդ տարեդարձի կապակցությամբ համաներում հայտարարելու մասին առաջարկությունը։ Ոչ պաշտոնական տեղեկություններ կան այն մասին, որ համաներումը կտարածվի նաև Հայ ազգային կոնգրեսի երիտասարդ ակտիվիստ Տիգրան Առաքելյանի վրա և ազատամարտիկ Վոլոդիա Ավետիսյանի վրա։ Այսօր մեկնարկել է ազգային ժողովի հերթական քառորդյան, որի ընթացքում քննարկվում է նաև ՀՀ գլխավոր դատախազի նշանակման հարցը։ Գլխավոր դատախազի տեկնածու Գևոր Կոստանյանը ԱԺ-ում իր ելույթում հայտարարել է, որ 3 կարևոր խնդիր է դրել իր առջև։ Առաջինը կոռուպցիայի դեմ անզիջում պայքարն է։ Երկրորդ խնդիրը դատախազի մասնագիտական ունակությունների հարցն է։ Երրորդ խնդիրը, որ Կոստանյանը կարևորում է, անպատժելիության մթնոլորտի վերացումն է։ Հայաստանն ու Եվրոպական միությունը ներկայումս քննարկում են այն իրադարձությունը, որի հայտ եկավ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի սեպտեմբերի 3-ի որոշումից հետո ՄԱԿՍ-ային միության անդամակցելու մասին։ Այսօր ասել է Հայաստան ու Մեծ Բրիտանիայի դեսպան Ջոնաթան Էյվսը. «Մենք փորձում ենք այն ճիշտ ձևաչափը գտնել, որով կարող ենք առաջ տանել Հայաստան-ԵՄ համագործակցությունը», ասել է դեսպանը։ Անդրադառնալով Lydian International ընկերության Ամուլսարի ոսկու հանքի նախագծին, դեսպանը նշել է, որ այն հսկայական օգուտներ կբերի Հայաստանին։ Էյվսը նշել է, որ նախագծի իրականացումը ոչ միայն կխթանի նոր աշխատատեղերի ստեղծումը և պետբյուջեի հարկային եկամուտների աճը, այլև ցույց կտա արևմտյան ներդրողներին, որ միջազգային չափանիշներով գործող ընկերությունները կարող են հաջողությամբ գործունեություն ծավալել Հայաստանում։ Հայաստանը անկախ հետաքննական լրագրության կարիք ունի։Իրադարձությունների կենտրոնում նորությունների սկզբնաղբյուրից մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ Civilnet-ն ամենուրեք է, որ կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ և հրատապլուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։